Բարիօր հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի կունենա քննարկում տեղեկատվության ազատության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նոր օրինագծի շուրջ եւ մեր բանախոսներն են այսօրվա արդարադատության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի իրավական վերլուծության վարչության պետ Լուսինե Սարգսյանը, Լիաննա Դոյդոյանը, ինֆորմացիայի ազատության կենտրոնի ներկայացուցիչ եւ Աշոտ Մելիքյանը, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ։ Շնորհակալություն հարգելի բանախոս ներ մեդիա կենտրոնի հրավերը ընդունելու համար։ Հարգելի գործընկերներ, ինչպես հայտնի է, արդարադատության նախարարության կողմից ներկայացվել է տեղեկատվության ազատության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին նոր օրինագիծը, եւ արդեն մեկնարկել են հանրային քննարկումների փուլը այս օրենքի նոր նախագծի շուրջ։ Ինչպես հայտնի է, քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները օրենքում որոշ դրույթների հետ կապված որոշ մտահոգություններ ունեն, եւ ահա այդ մի քանի դրույթների շուրջ այսօր մենք անցկացնենք քննարկում։ Ես առաջին խոսքը պարոն Քրմոյան փոխանցում եմ ձեզ, կխնդրեմ ներկայացնեք նախ ինչով էր պայմանավորված օրենքում փոփոխություններ կատարելու անհրաժեշտությունը, արդյոք այս տարիների ընթացքում ներկայիս օրենքի իրավական իրարման տեսանկյունից որոշ բացթողումներ կամ խոչընդոտներ են եղել թե ոչ, եւ եթե անդրադառնանք նոր փոփոխություններին, ինչ երաշխիք է այն ստեղծում, որ այս համակարգում բարելավում է լինելու։ Խնդրեմ համաձայն։ Շնորհակալություն, բարի կեսօր։ Ես կուզենայի երկու բառով նախ ընթացակարգը ներկայացնել։ Տեղեկացիան ազատության ոլորտի բարեփոխումները մենք սկսել ենք դեռևս 2-2.5 տարի առաջ։ Գիտեք, որ բազմաթիվ քննարկումներ են եղել քաղաքասարակության ներկայացիչների հետ, եւ օրենքը ընդունելու եւ մինչեւ օրենքը նաեւ հայացակարգը մշակելու գաղափարը ծագել է հենց քաղաք հասարակության հետ շփումներից եւ այն խնդիրներից, որոնք որ քաղաքասարակությունը քննարկման դաշտ է բերել, եւ արդարադատության նախարարությունը ստանձնել է այս ոլորտում բարեփոխումներ իրականացնելու պարտականությունը։ Ասեմ, որ դուք գիտեք, որ 2014 թվականից սկսած բարեփոխումների արդյունքում ընդունվեց կառավարության որոշում, որը 10 տարուց ավել չէր ընդունվում, դա մասնավորապես տեղեկացիան ազատության ոլորտի հիմնական ենթաօրենսդրական փաստաթուղթն էր, եւ այդ փաստաթղթի մշակման ընթացքում, որը որ ամբողջ քաղաքասարակությունը մասնակցել է, մենք բացահայտեցինք մի շարք խնդիրներ, որոնք օրենքի կարգավորման դաշտում էին, եւ սկսեցինք աշխատանքը, եւ մինչեւ այս օրինագիծը ներկայացնելը մենք ունեինք նաեւ հայեցակարգ, որը բազմաթիվ անգամ հանրային քննարկման է ներկայացվել, եւ հայեցակարգի հիման վրա մշակվել է օրենքը։ Ինչ լուծումներ ենք մենք գտել։ Դուք հարցադրում եք անում, արդյոք խնդիրներ եղել են ցանկացած օրենսդրական լուծում ժամանակի ընթացքում արդիականացման կարիք է զգում, եւ իհարկե իրավակիրար պրակտիկայում հարցեր են առաջանում, որ կարիք է առաջանում փոխել օրենսդրական կարգավորումները։ Ինչ լուծումներ ենք մենք նախատեսել։ Առաջինը, դա ուզում եմ նշել, որ տեղեկատվության ազատությունը մենք դիտարկում ենք մի քանի կոնտեքստում՝ նախ որպես մարդու կարևորագույն իրավունք, եւ երկրորդը որպես երաշխիք, որպես գործիք, որով մենք կապահովենք պետական կառավարման համակարգի թափանցիկությունը, արդյունավետությունը, մասնակցային կառավարման համակարգը, քանի որ մեր քաղաքացիները, հասարակական կազմակերպությունները եւ բիզնեսը պետք է հնարավորություն ունենան տիրապետել տեղեկատվությանը եւ ըստ այդ մասնակից լինել պետական քաղաքականության մշակմանը։ Եվ նաև, ինչու՞ չէ, տեղեկատվության ազատությունը մենք դիտարկում ենք որպես կարևորագույն հակակոռուպցիոն գործիք, քանի որ ինչքան թափանցիկ է պետական համապատասխան մարմինը կամ պետական համակարգը ընդհանուր առմամբ, այնքան կոռուպցիոն ռիսկերը ավելի ցածր են։ Ինչ լուծումներ ենք տվել մենք օրենքում։ Նախ, տեղեկատվություն տնօրինողների շարքում մենք լրացրել ենք նաև պետական կազմակերպությունները, որտեղ պետական կազմակերպությունները հաճախ դուրս են, պետության կողմից հիմնադրված կազմակերպությունները դուրս էին մնացել օրենքի կարգավորման դաշտից։ Երկրորդը, համայնքային հիմնարկները եւ կազմակերպությունները։ Տեսեք, շատ քննարկվում են համայնքային ենթակայության դպրոցներ, մանկապարտեզներ, ջրամատակարարման, չգիտեմ, կոմունալ տնտեսության կառույցներ։ Մենք որպես տեղեկատվություն տնօրինող եւ ըստ այդ օրենքի կարգավորման դաշտ ենք բերել նաև պետական կազմակերպությունների եւ համայնքային հիմնարկներին։ Հստակեցվել են գրավոր եւ բանավոր հարցման հասկացությունները։ Մասնավորապես մենք, քանի որ բանավոր հարցումը ի վերջո վերահսկելի չէ, մենք շեշտը դրել ենք օրենքում գրավոր հարցման վրա։ Ամենակարևոր նորամուծությունը կանում է նրանում, որ մենք հանրային տեղեկատվական էլեկտրոնային հարթակի գաղափար ենք ներմուծել։ Տեսեք, տեխնոլոգիաների զարգացման համատեքստում
հաճախ քաղաքացիները ստիպված են լինում պետական մարմնին, օրինակ հեռավոր մարզից, դիմել Երևան քաղաքում գտնվող գերատեսչություն, նամակի միջոցով, գրելով նամակը, ծախսեր, փոստային ծախսեր կատարելով եւ ժամանակ ծախսելով։ Մենք գաղափար ենք դրել, որ պետությունը կստեղծի տեղեկատվական էլեկտրոնային հարթակ, որտեղ քաղաքացին կարող է մտնել եւ համանցածի միջոցով հարցումը ուղարկել եւ հարցման պատասխանը ստանալ առանց ժամկետի ձգձգման, եւ այդ հարթակը վերահսկելի կլինի այդ թվում ժամկետների մասով եւ գրությունները չեն ուշացվի։ Բացի դրանից հաճախ քաղաքացիները իրազեկված չլինելով չգիտեն, թե որ պետական կամ տեղական ինքնակառավարման մարմին պետք է դիմեն։ Մենք այստեղ լուծում ենք քթել, որպեսզի եթե նույնիսկ քաղաքացին չգիտի, որ մարմին դիմի, հարթակի միջոցով նա կդիմի եւ օպերատորը համապատասխան պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնին կփոխվի։ Կարևոր խնդիր ենք լուծել ռեստերների գաղափարը։ Մենք ֆիքսել ենք օրենքով, որ պետք է յուրաքանչյուր մարմին վարի այն տեղեկությունների ցանկը, որոնք նա տիրապետում է, եւ ըստ այդմ հասարակական կազմակերպությունը, բիզնեսը կամ քաղաքացին այդ ռեստրից կարող է ընտրել տեղեկատվություն եւ առնվազն իրազեկվել, որ այս մարմինը համապատասխան տեղեկատվություն է վարում։ Մենք ամրագրել ենք օտարերկրյա քաղաքացիների իրավունքը, քանի որ գործող օրենքով ամրագրված է, որ օտարերկրացիները իրավունք ունեն միայն միջազգային պայմանագրով նախատեսված դեպքերում կարգով տեղեկատվություն ստանալ։ Մենք ընդլայնել ենք, ասել ենք, որ եթե օտարերկրացին կամ քաղաքացիություն չունեցող անձը օրինական հիմքերով Հայաստանի Հանրապետության տարածքում է գտնվում կամ այլ երկրում է գտնվում, բայց իր իրավունքները առնչվում են Հայաստանի Հանրապետությանը, այդ մասով ինքը տեղեկատվություն ստանալու իրավունք ունի, եւ պրոակտիվ հրապարակման խնդրի մասին կուզենայի խոսեի։ Շատ կարեւոր է, որ պետական մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները թափանցիկ աշխատեն։ Մենք հստակեցրել ենք, թե ինչ հաջողականությամբ պետք է հրապարակվի այդ տեղեկատվությունը պետական մարմինների կողմից։ Անձի մասին տեղեկությունների մասին շատ հաճախ պրակտիկայում խնդիր են առաջանում, անձը իր մասին տեղեկություններ դիմում, վճար են գանձում։ Մենք այդ կարգավորումները հստակեցրել ենք եւ փոխադրել ենք անձնական տվյալների պաշտպանության մասին օրենք։ Մենք հստակեցրել ենք պատասխանատվությունը, դուք հարց տվեցիք, թե ինչ երաշխիքներ կան, որ այդ տեղեկատվության ազատության իրավունքը կապահովի։ Բացի նրանից, որ մենք հստակեցրել ենք, թե ով է պատասխանատու պետական մարմնում եւ ինչ եղանակով պետք է այդ տեղեկատվությունը տրամադրի, մանրամասնացրել ենք, թե պատասխանը ինչ ձևով պետք է տրվի, օրինակ, եթե հարցերը տրվել են, պետք է հերթական համարակալումով պատասխան տրվի, որպեսզի որևէ հարցի պատասխան դուրս չմնա։ Բացի դրանից, պատասխանատվություն ենք սահմանել։ Ներկայումս գործում է պատասխանատվություն միայն տեղեկությունները չտրամադրելու համար, մենք նաև պրոակտիվ չհրապարակելու համար վարչական պատասխանատվություն ենք ներկայացրել։ Պարզեցրել ենք նաև պետական մարմինների համար եւ քաղաքացիների համար մեխանիզմները այն դեպքերը, երբ որ պատասխանը հարցումը կմնա անպատասխան։ Օրինակ, եթե քաղաքացին իր հասցեն չի տրամադրել, այդ դեպքում մերժման ինստիտուտը չի գործում, ուղղակի առանց պատասխան է, կամ պետք է վճար 10 էջից ավելա, պետք է վճար տրամադրի, վճարի, որպեսզի 10 էջից ավելը տրամադրեն, այդ պարագայում 10 էջը կտրամադրվի անվճար, մնացածի մասով պատասխան չի տրվի, մինչև այդ վճարը չգանձվի։ Եվ ի վերջո ամենակարևոր խնդիրը, որը քաղաքացիությունը բարձրացնում է, դա լիազոր մարմնի գաղափարն է։ Մենք փորձել ենք օրենքում կարգավորումներ նախատեսել տեղեկատվության ազատության ոլորտում համապատասխան լիազոր մարմնի գործառույթները եւ փորձում ենք արտադատարանական մեխանիզմները զարգացնել։ Ասեմ, քաղաքացիական մտավախությունների հետ կապված, պարզ ասեմ, քանի որ քաղաքացիությունը ներկայացրել է, որ որոշ դրույթների քննարկման կարիք ունի, կառավարությունը ընդառաջ է գնացել եւ տրամադրել է երկամսյա ժամկետ, եւ մենք որևէ շտապելու խնդիր այստեղ չունենք։ Մեր նպատակը, գաղափարախոսությունը, որ այս նախագիծը կոնսենսուսային լինի եւ քաղաքացիական կողմից ընդունվի, ինչպես որ ընդունվել է նախորդ մեր կատարած բարեփոխումը, դա կառավարության որոշումը, որը մշակվել է ամբողջությամբ կոնսենսուսային է, եւ բոլոր կողմերը եւ պետական մարմինները եւ քաղաքացիությունը կարգավորումների, ընդունված կարգավորումներով գոհ էին։ Հիմա այսքան։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար։ Անդրադառնալով հստակ այդ նորամուծության, այսինքն տեղեկատվության ազատության խորհրդի ստեղծմանը, որը պետք է գործի մարդու իրավունքների պաշտպանին առընթեր, հակից, Տիկին Դոյդոյան, դուք անդրադառնալով այս նոր օրինագծին, վերջերս ձեր տված հարցազրույցներից մեկում
Գնահատական էիք տվել, որ այս նախագիծը հետընթաց է եւ չի արտացոլում այն բարեփոխումները, որը հա կառավարությունը հայտարարել էր։ Եվ մասնավորապես գնում է խոսքը հա հենց այս խորհրդի ստեղծման մասին։ Կխնդրեմ ներկայացնեք ավելի խորքային ձեր մտահոգությունները ինչու՞մն են եւ ինչ եք առաջարկում այս պարագայում դուք։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Նախ վերջերս էլ տեղի ունեցավ քաղաքասարակության հետ քննարկում եւ ընդհանուր դիտարկումը, ինչպես պարոն Քրմեյանը նշեց, այս տարիների ընթացքում, այո, վեր են հանվել թերություններ, խոչընդոտներ եւ պրակտիկ կիրառման խնդիրներ, եւ ինֆորմացիա ազատության կենտրոնը նախաձեռնողներից է եղել, որ իսկապես ոլորտը բարեփոխումների կարիք ունի։ Բարեփոխումներն են կարևոր, թե հասկանալ ինչ ենք ուզում դրանով անել։ Հիմնովին բարեփոխումներ, թե կոսմետիկ ինչ-որ փոփոխություններ, որոնք իրականում հիմնային չեմ լավացնի իրավիճակը։ Այստեղ ամենակարևոր խնդիրը նախ, այո, արտադատական մարմին ունենալու խնդիրն էր, որովհետև այս տարիների ընթացքում պրակտիկան ցույց է տալիս, որ իրականում նույնիսկ գործող օրենքի դրույթները չեն կիրառվում։ Այսինքն մենք ունենք պրոակտիվ հրապարակման եւ պահանջ առնվազն տարին մեկ անգամ, նույնիսկ հարցմանը ներկայացվող պահանջներ եւ անընդհատ շարունակական լինում են պաշտոնյաներ, որ նույնիսկ իրենց բյուջեն, որը պարտադիր հրապարակման ենթակա, տեղեկատվությունը համարում են իրենց սեփականությունը եւ չեն տրամադրում։ Այսինքն օրենքի կիրառման խնդիրները եւ պատասխանատվությունը, եւ մեզ համար կարեւորը ամենա առաջնահերթը պատասխանատվության մեխանիզմների ուժեղացումն է։ Եվ սրա համար հաշվի առնելով ես ուսումնասիրելով շատ երկրների փորձը, առաջատար երկրների, եվրոպական երկրների, որտեղ գործում է տեղեկատվության ազատության հանձնակատարի ինստիտուտը, հայեցակարգի մշակման ժամանակ էլ առաջարկվեց, որ առանձին անկախ լիազոր մարմին ունենանք հենց տեղեկատվության ազատության հարցերով զբաղվող, որը որոշում կայացնելու իրավունք կունենա, լիազորություն կունենա, ոչ թե խորհրդատվական կլինի, ոչ թե եզրակացություն կանի, այլ արտադատական մի մարմին, որը կկարողանա որոշումներ կայացնել։ Այսօրվա նախագծում այս խնդիրը չի լուծվում։ ՄԻՊ-ի կազմում խորհուրդ ստեղծելու եւ քննարկումների արդյունքում էլ եկանք այն եզրահանգման, որ միևնույն է, դատարանով պիտի կարողանանք վիճարկել մեր խախտված իրավունքի վերականգնումը։ ՄԻՊ-ը պարզապես ուսումնասիրում է, ինչ է եւ ինչ այսօր ունի այս լիազորությունը, ՄԻՊ-ի գրասենյակը կարող է անել, և նման եզրահանգումներ կամ կարծիքներ կազմել, ուղարկել համապատասխան մարմիններին այսօր էլ կարող է անել։ Եվ առանձին, որը խորհուրդ կստեղծի հասարակական կազմակերպություններից կազմված, նույնիսկ կարծեմ անվճար հիմունքներով աշխատող, չեն կարծում, որ նոր հավելյալ բան կավելացնի այս ոլորտին եւ դա կկոչվի բարեփոխում։ Տիկին Դոյդոյան, ձեր առաջարկած մոդելը միջազգային պրակտիկայում եղել է նման փորձ եւ արդյոք արդյունավետություն ունեցել է։ Մեր առաջարկածը չի, դա կիրառված միջազգային փորձ է, մարդու իրավունքն է։ Տեղեկատվության ազատության հանձնակատարի ինստիտուտը, նաեւ կան այլ տարբերակ, հայեցակարգում մի քանի տարբերակ մենք ունենք, հա, առանձին լիազոր մարմին, որը գործում է ինչ որ կառուցինքից, իհարկե նաև ՄԻՊ-ի կազմի, ՄԻՊ-ին էլ նաև տրամադրվում է, նման փորձ էլ կա, որ ՄԻՊ-ի կազմումը ՄԻՊ-ն է զբաղվում տեղեկատվության ազատության գործերով, բայց ասում եմ, կարևորը այստեղ, որպեսզի արտադատական մարմին ունենանք, որը որոշում կայացնելու իրավունք ունենա, և մինչև դատարան գնալը մենք կարողանանք շատ արագ, որտեղ այսօր նույն լրագրողները եւ շատ քաղաքացիներ, երբ խախտվում է իրենց տեղեկատվության ստանալու իրավունքը, շատ խախտված դեպքեր մնում են պատասխանատվության չենթարկված, որովհետեւ դատարան չեն գնում։ Չնայած դատական պրակտիկան նշենք, որ բավականին դրական է եւ արագ է։ Մի քանի տարբերակ կար նույնիսկ առաջարկվել, նշածս ամենակարևոր խնդիրը, օրենքի նախագիծը, եթե պիտի բարեփոխվի եւ սա համարվի բարեփոխում, առաջնահերթ պատասխանատվության մեխանիզմների ուժեղացումն է։ Եվ մնացած հարցերը, որոնք արդեն երկրորդական են, կարևորը մենք կարողանանք ունենալ, եւ նույնիսկ այսօր, երբ ունենք վարչական պատասխանատվության դրույթը, նույնիսկ դա դատարաններում չի կիրառվում։ Այսինքն ասում ենք, որ եկեք միասին մտածենք, շատ ավելի ուժեղացնենք այս ուղղությունը։
Շատ լավ, շնորհակալություն, պարոն Մելիքյան, կխնդրեմ դուք ներկայացնեք ձեր մտահոգությունները, ինչ խնդրահարույց դրույթներ, հա, հոդվածներ եք տեսնում այս նոր փոփոխված օրինագծում, եւ արդյոք կիսում եք ձեր գործընկերոջ մտահոգությունները։ Շնորհակալություն, իսկապես մի քանի օր առաջ նույն թեմայով քննարկում էր տեղի ունեցել եւ կարծում եմ, որ այդ քննարկման ընթացքում եւ պարոն Քրմոյանը պատկերացրեց, թե ինչպիսին են քաղաքացիական մոտեցումները եւ քաղաքացիականը պատկերացրեց, թե պատկերացում ստացավ, թե պաշտոնական ատյանները ինչ հիմնավորումներ են բերում։ Իհարկե այդ ամենը դեռ պետք է մարսել, բայց իմ տեսակետն այն է, որ այս օրենքը այնքան վատ վիճակում չէր, որ այսպես առաջ քաշվեց, որպես բարձրաստիճան պաշտոնյա պարոն Քրմոյանը միգուցե բոլոր քաղաքարտերը չի բացում, թե ինչ անհրաժեշտություն կար այսպես նույնիսկ ինչ որ առումով հապճեպ պատրաստել եւ ներկայացնել, ինչ որ հա, բայց ասեմ, որ մեզ ինձ որպես մեդիա փորձագետի ամենևին էլ չեր մտահոգում այս օրենքի խնդիրները, որովհետև մենք շատ ավելի լուրջ խնդիրներ ունենք այս օրենսության մեջ։ Մեր ոլորտը առհասարակ, ասենք, երեք հիմնական օրենքներով է, հա, կարգավորվում՝ դասանգվածային լրատվության մասին օրենքը, հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենքը, տեղեկատվության ազատության մասին օրենքը եւ մի շարք հարակից օրենքներ։ Հիմա մենք ունենք շատ վատ վիճակում գտնվող հեռուստատեսության եւ ռադիոյի մասին օրենք, որը որ արդեն տարիներ շարունակ լրագրողական կազմակերպությունը բարձրաձայնում է եւ ասում է, որ պետք է անպայման սա փոխել, այսինքն մի կազմակերպություն չի, առհասարակ գործընկերների հետ միասին առաջարկում ենք մեր օրինակները, սա մի կողմ է դրվում, բայց լավ թե վատ բավականին հաջող համարված օրենքը, ճիշտ է, 14 տարի անցել է, ճիշտ է, այստեղ արդիականացման, մոդեռնիզացման անհրաժեշտություն կա, ու հանկարծ մենք տեսնում ենք, որ այդ լուրջ խնդիրները մի կողմ դրած գործող, լավ ասեմ, բավականին հաջող գործող օրենքը էլ ավելի լավն է իրենց հիմնավորմամբ ուզում սարքել, դեմ չենք, բայց նաև ես չէի ուզենա, որ կառավարության մոտ, մասնավորապես արտադրության նախարարության մոտ պահություն ստեղծի, որ իրենք այսպես բարեփոխում են առաջարկում, կոնսերվատիվ քաղաքացիականությունը չի ուզում։ Չէ, ամենևին էլ ոչ, մենք ուղղակի լուրջ առարկություններ ունենք մասնավորապես այս տեղեկատվության ազատության խորհրդի վերաբերյալ, որովհետև այն ամեն ինչ է, եւ նախորդ քննարկման մասին դրա մասին մենք խոսել ենք, որ այն ամենը, ինչ որ այստեղ գրվել է, դա առանց այս օրենքի այսօր BP գրասենյակը կարող է անել, և սրա անհրաժեշտությունը ամենևին չկա։ Ուրիշ հարց է, եթե մենք պատասխանենք հետևյալ հարցերին, արդյոք որևէ ժամկետներ լինելու են այս պատասխանները պետական ատյաններից վերցնելու, արդեն MIP-ի գրասենյակում այստեղ որևէ բան չենք տեսնում, արդյոք ուրեմն այստեղ գրված չի հասարակական հիմունքներով են աշխատելու, թե վճարովի աշխատանքի լինելու, քննարկման ընթացքում ասացին, որ հասարակական հիմունքներով, որը որ այդքան էլ կարող է եւ էֆեկտիվ չլինի, արդյոք միաժամանակ կարող ենք դիմել դատարան, թե ոչ, դրա մասին խոսք չի գնացել այս օրինագծում, եւ դա կարող է շատ լուրջ առիթ հանդիսանալ, ասենք մարդը բերում է, հույսը կապում է սրա հետ, եւ ես իմ պատկերացմամբ, օրինակ, շատ այդպիսի արտադատական լուծումներ պատրաստող մարմինները ուղղակի չեն ընդունում գործը, եթե դա արդեն դատարան է գնացել, կամ հակառակը, ասում է, որ եթե մեզ դիմում ես, արդեն դատարան մի դիմի, սպասի, տեսնենք մենք ինչ կարենք։ Այս շատ կարևոր հարցերի պատասխանները այստեղ չկան, և բացի դա հայտնի չէ, թե այդ խորհուրդը ինչ ժամկետով է գործելու, քանի հոգի են լինելու եւ այլ հազար ու մի այսպիսի հարցեր կա, բայց ի սկզբանե, եթե այս պատկերացումն է, կարծում եմ չարժի այս հոդվածը ուղղակի ներառել այն դատական պրակտիկան, որը որ ձևավորվել է վերջին 14 տարիների ընթացքում, ցույց է տալիս, որ բավականին էֆեկտիվ է եւ օրենքը այնքան հստակ է այդ ամեն ինչը սահմանում, որ դատարանները հիմնականում բավարարում են հայցվորների պահանջները, եւ տվյալները տեղեկատվության ազատության
կենտրոնը ունի, 80 տարիներ է լինում, որ 80-ից ավել դրական փաստորեն որոշումներ են վճիռներ են ընդունում դատարանները, և մենք ընդհանուր առմամբ իրավիճակից զգոհ ենք, հիմա էլ ավելի լավ իրավիճակ են ուզում ստեղծել, շատ լավ, բայց այդ դեպքում եկեք տեսնենք ինչքանով է սա անհրաժեշտ, տեսեք, ավելի շատ տարածված է միջազգային պրակտիկայում, կամ տեղեկատվության ազատության այսպես կոչված հանձնակատարը կամ օմբուդսմանը, այդ ինստիտուտը, կամ առանցին անկախ խորհուրդ ստեղծելը, այդ ամեն ինչը համաձայն չէ պարոն Քրմոյանը, բայց նաև տեղեկատվության ազատության կենտրոնն է միջազգային օրենքը բերում և ասում դրա մասին, բայց ասեմ, մեր մոտ հիմնականում հիմնավորում են, որ այդ ինստիտուտները այդպես ստեղծելը շատ ծախսատար է և դա հասկանալի է, ասենք մեր բյուջեի պարագայում կարող է պատահել անկախ մարմին ստեղծելը, անկախ մարմին կամ առանցին մի հատ օմբուդսման լինի հենց այդ հարցերով, երևի թե այդքան էլ, այո, ծախսատար է, բայց ես համոզված եմ, որ այս խորհուրդը ստեղծելու պարագայում էլ ՄԻՊ-ը ուղղակի հիմք է ստանալու դիմելու ուրեմն պետության ու ասելու, որ գիտեք, լրացուցիչ պարտականություններ ենք իրականացնելու, բյուջեում ավելացրեք մեր ֆինանսավորումը, դա հիմնավոր կլինի, իսկ դա անհրաժեշտությունը այս ֆունկցիաներով չկա, այսօր այս ֆունկցիաներով դրա առանց։ Պարոն Քրմոյան, եթե թույլ կտաք, վեր բարձրացված հարցերի հետ կապված անպայման դուք կանդրադառնաք, ուղղակի այժմ լսենք նաև օմբուդսմենի գրասենյակի ներկայացուցչին, կոնկրետ հենց այս խորհրդի հետ կապված, ես կխնդրեմ Լուսինե, դուք ներկայացնեք տեսակետը ձեր, հաշվի առնելով օմբուդսմենի գործառույթները այսօր, արդյոք ներկայիս գործող օրենքի պայմաններում չի ստեղծվում այն հնարավորությունները կամ այն միջավայրը, որպեսզի այսօր էլ օմբուդսմենի գրասենյակը կատարեր նույն այդ մշտադիտարկումը, բարձրացներ ինֆորմացիայի ազատության իրավունքի հետ կապված խախտումները, քններ, անհրաժեշտության դեպքում դիմեր իրավապահ մարմիններին և ինչու՞ չէ, նաև տարեկան հաշվետվության մեջ ներկայացներ, ինչը որ ներառված է այժմ 14-րդ հոդվածում ըստ օրենքի նախագծի փոփոխությունների։ Արդյոք այսօր ներկայիս պայմաններում հնարավոր չէ դա իրականացնել։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, եթե թույլ կտաք մի փոքր ավելի հետ գնամ և հայեցակարգից սկսեմ խոսել, երբ լիազոր մարմնի գաղափարը առաջ քաշվեց, ճիշտ է նշվում, որ միջազգային փորձը միանշանակ չէ և տարբեր մոդելներ են կիրառվում, կան երկրներ, որտեղ միգուցե առանձին հանձնակատար է, կան երկրներ, որտեղ օմբուդսմենի հաստատությունն է զբաղվում այդ հարցով, ամեն դեպքում միջազգային փորձը ուսումնասիրելիս մենք պետք է հաշվի առնենք նաև մեր սահմանադրության պահանջները և այնպիսի մոդել առաջարկենք և ունենանք, որը որևէ կերպ չհակասի սահմանադրության պահանջներին։ Ինչպես գիտեք, սահմանադրության նոր կարգավորումների արդյունքում ՄԻՊ-ի դերը հատուկ ընդգծվելով ըստ էության նաև ամրագրվում է որպես մարդու-իրավունքների պաշտպանության ազգային հաստատություն և նաև առանձին հոդվածով սահմանվել է անձի իրավունքը մարդու-իրավունքների պաշտպանին դիմելու։ Եվ եթե մենք ունենանք մի մոդել, որը ըստ էության կրկնում է այն բոլոր գործառույթներն ու իրավասությունները, որ ունի ՄԻՊ-ը, այստեղ մենք ունենանք խնդիր նաև սահմանադրության հետ հակասության տեսանկյունից և նաև անձի մարդու-իրավունքների պաշտպանին դիմելու իրավունքի իրացման տեսանկյունից։ Նշեմ, որ մի շարք դեպքերում ոչ թե տեղեկատվության ազատության ոլորտին, այլ օրինակ երեխաների, ռազմական, օմբուդսմենի վերաբերող ոլորտի հետ կապված մի շարք միջազգային կազմակերպությունները, այդ թվում նաև Վենետիկի հանձնաժողովը, թե Հայաստանին, թե այլ երկրներին առաջարկել է զերծ մնալ այլ օմբուդսմենական հաստատություններ հիմնելուց, հաշվի առնելով, որ զարգացող երկրներում հենց թիրախավորվում են այդ առանձին մարդու-իրավունքների պաշտպանության հաստատությունները և առավել նպատակահարմար է ուժեղացնել ազգային հաստատությունը մարդու-իրավունքների պաշտպանության, տալով բոլոր իրավական հիմքերը ոլորտում առկա բոլոր խնդիրների հարցերով զբաղվելու համար։ Հենց այս է պատճառը, որ մենք մարդու-իրավունքների պաշտպանը ներկայացրել է առաջարկություն հենց հայեցակարգից սկսած, որ լիազոր մարմինը չպետք է կրկնի մարդու-իրավունքների պաշտպանի գործառույթները։ Սա ամենևին չի նշանակում, որ մենք սկզբունքորեն դեմ ենք, որպեսզի այլ իրավասու մարմիններ լինեն կամ ինչ-որ մոդել ընտրվի, որի արդյունքում հասարակական կազմակերպությունները իրենց ակտիվ ներդրումը կունենան հարցերի լուծման կապակցությամբ, բայց սա նշանակում է, որ ուղղակի այդ նոր հաստատությունը, որը պետք է հիմնվի, որևէ կերպ չպիտի իրականացնի նույն իրավասությունները։
Անդրադառնալով նախագծում տեղ գտած կարգավորումներին, նշեմ, որ մարդու օգնեի պաշտպանը այսօր այո իրականացնում է այդ գործառույթները։ Մենք ասում ենք իրականացներ, բայց ես ասում եմ իրականացնում է, որովհետև մենք քննում ենք տեղեկատվության ազատության մասին օրենքի վերաբերյալ դիմում բողոքներ, և ես ունեմ նաև վիճակագրություն 2015 թվականի ընթացքում, օրինակ, ՄԻՊ-ը քննել է 51 դիմում բողոք, 2016 թվականի ընթացքում քննվել է 48 դիմում բողոք։ Այսինքն այդ իրավասությունը կա և օգտագործվում է և կիրառվում է։ Մեկ այլ խնդիր է, որ խորհուրդը և հասարակական կազմակերպություններից մասնագիտացած փորձագետներից կազմված խորհուրդը կարող է աջակցել նեղ մասնագիտական հարցերում։ Մենք պետք է հասկանանք, որ մարդու օգնեի պաշտպանի ինստիտուտը ըստ էության իրավասու է քննել մարդու օգնեի պաշտպանության ոլորտում առկա բոլոր խնդիրները, և դրա համար նաև անհրաժեշտ է հաշվի առնել ՄԻՊ-ի ռեսուրսը, և խորհուրդը կարող է ցույց տալ այն աջակցությունը, որը մարդու օգնեի պաշտպանին անհրաժեշտ է դիմում բողոքները միգուցե առավել խորությամբ քննելու համար, ըստ անհրաժեշտության, եթե առաջարկում է խորհրդի ներկայացնել հատուկ կարծիք։ Ավելի մանրամասն կարգավորումների մասին ես չեմ խոսի, հաշվի առնելով, որ նախագծի հեղինակը մենք չենք, սակայն կարծում եմ, որ երկու կողմն ըստ էության ճիշտ է ենառումով, որ ՄԻՊ-ը այո ունի այդ իրավասությունը, բայց նախագիծը մշակողները ևս այստեղ տեսնում են տրամաբանություն հատուկ խորհուրդը առանձին օրենքում ֆիքսելու կապակցությամբ, երևի թե առանձին լիազորում արի այստեղ։ Այո, շատ կարևոր հարց է, շատ նաև ես ուզում եմ ճշտել, ասում եք 58 կամ 49, այդ չքան որ քննել եք, ի՞նչ ընթացք է ստացել և ինչպես են այդ ընթացակարգը, ինչպիսին էր, արդյոք պարտադրվել են պետական մարմինները, պարտադրվել են, որպեսզի անպայման տան հայցող տեղեկատվությունը ստանան։ Այո, այդ 51 բողոքների մեջ եղել են բողոքներ, որոնք ըստ էության մեր իրավասությունից դուրս են եղել, իսկ եղել են բողոքներ, որոնք եղել են մեր իրավասության մեջ և դրական լուծում են ստացել, և պետական իրավասու մարմինները տրամադրել են տեղեկատվությունը։ Եվ սա ցույց է տալիս նրա, խոսում է նրա մասին, որ ոչ միշտ է, որ որոշումը պետք է պարտադիր բնույթ գրի, որպեսզի դա կատարեն, ընդհանրապես առհասարակ մարդու օգնեի պաշտպանության ազգային հաստատությունները ամբողջ աշխարհում չունեն պարտադիր որոշում կայացնելու իրավասություն, և այս մոդելները նորմալ գործում են, հաշվի առնելով, որ այդ ինստիտուտները ըստ էության գործում են իրենց ունեցած հեղինակության հաշվին, և հենց դրա հաշվին է, որ մենք ունենք դրական արձանագրված հարցերի լուծումներ։ Ինչ վերաբերում է նաև դատարան դիմելու ժամկետներին, հա, և իրավասությանը, մարդու օգնեի պաշտպանի մասին օրենքը ըստ էության կարգավորում է ձեր կողմից բարձրացված հարցը, որովհետև օրենքում հատուկ նշվում է, որ մարդու օգնեի պաշտպանին դիմելը որևէ կերպ չի խոչընդոտում կամ չի կասեցնում անձի իրավունքը դատարան դիմելու, հետևաբար այս մի հարցը կարելի ասել օրենքով արդեն լուծված է։ Եթե նույնիսկ դա այլ օրենքներում լուծված է, ես կուզենայի, որ պարոն Խրմբոյանը նաև պատասխաներ, արդյոք դա բացառում է, որպեսզի այստեղ նույնպես գրվի, որ ՄԻՊ-ին դիմելու կամ այդ հարցը քննելու պարագայում, խորհրդում, ուրեմն դա ամենևին էլ չի խոչընդոտում քաղաքացուն, կամ որ դա զուգահեռաբար անելու իրավունքը քաղաքացին, այսինքն այստեղ էլ ֆիքսվի որևէ կերպ, կամ հղում կատարվի այդ օրենքին։ Շնորհակալություն, ես ուղղակի ուզում եմ ֆիքսեմ այս հարցին պատասխանելով մեր բանախոսների արձանագրված խնդիրները։ Նախ շատ շնորհակալ եմ, որ մեր դատական համակարգից գոհունակություն հայտնեցիք, որ տեղեկացան ազատության բոլոկում շատ ճիշտ ժամանակին վճիռները կայացվում են, լուծվում են։ Մենք շատ գոհ ենք, որ գործող օրենքը այդ մեխանիզմները աշխատում են։ Մեզ համար ինքնանպատակ չէ որևէ մարմին ստեղծելը։ Մարդու իրավունքների պաշտպանի գործառույթները այսպես թե այնպես մարդու իրավունքներին առնչվող ցանկացած խնդիր մարդու իրավունքների պաշտպանը կարող է քննել։ Ես ուզում եմ արձանագրեմ, եթե մեր բանախոսները, քաղաք հասարակությունը որևէ խնդիր չեն տեսնում մեխանիզմների, տեսեք, ասում եք, դատական մեխանիզմները նորմալ աշխատում է, ինչի ենք տալիս այլ մարմին, մենք որևէ խնդիր չունենք, ինքնանպատակ չէ մեզ համար մարմին ստեղծելը, սա մեկ։ Երկրորդը, բոլորը դեք ֆիքսեք, որ մենք գնացել ենք այն ճանապարհով, որ լրացուցիչ պետական ապարատ չստեղծենք, լրացուցիչ չծանրաբեռնենք հարկատուների գումարների հաշվին լրացուցիչ մարդիկ չունենանք։ Այդուհանդերձ սա քննարկվող առարկա է և կարող ենք այդ քննարկման առարկա դարձնել։
Ասեմ, որ մեր գաղափարախոսությունը, որի մասին մեր բանախոսները չխոսեցին, ամենակարևոր խնդիրը, որ պետական համակարգը լինի թափանցիկ, մասնակցային եւ բաց, որպիսի մեխանիզմ լինի, որ քաղաքացին հասարակական կազմակերպությունը դիմելով ճիշտ ժամանակին պատասխան ստանա։ Օրենքի հիմնական գաղափարախոսությունը դրանում է. Մարմինը խորուրդ կլինի, առանձին մարմին կլինի, գործիքներից մեկն է։ Եվ ավելին ասեմ, ցավոք սրտի մենք այս նախագիծը եւ հայեցակարգը տեղադրել ենք, հրապարակել ենք։ Հիմա օրինակ նախագծի հետ կապված մեր զանգվածային լրատվության միջոցների գործընկերներին խնդրեմ այցելեք Իդրաֆտ.մ, տեսեք քանի հատ կարծիք ունենք այս նախագծի հետ կապված։ Մեկ կարծիք ունենք։ Ձեզ տեղեկացնեմ, եւս երկուսը ստացել ենք նամակով։ Այս հետաքրքրությունը, այս բուրըն քննարկումները պետք է բերել մասնագիտական դաշտ։ Ինչ եք ուզում, մենք խնդիրը հետեւյալն ենք բարձրացնում։ Մարմնի գործառույթները եկեք քննարկենք, առաջարկեք, տեսեք, ասում եք, աշխարհում տենց փորձ կա։ Մենք էլ կարող ենք ասել, աշխարհում տենց փորձ չկա։ Օրինակ լրատվամիջոցները ո՞նց գնահատեն, եկեք գրենք, այս երկրում այսպես է, այս արդյունքներ ունի։ Չունենք այդ գրած, մենք ունենք, մենք մեր հիմնավորումներում դրել ենք։ Խնդիրը հետևյալում է, ես ուզում եմ բոլորին ասեմ, մեր գաղափարախոսությունը, տեղեկատվությունը ազատ լինի, բաց լինի, մարդիկ կարողանան բաց տեղեկատվությունը ստանան, մատչելի ձևով, իրենց նախընտրելի կրիչներով, թղթով են ուզում, էլեկտրոնային են ուզում, առանց լրացուցիչ ծախս կատարելու, որ մենք փորձել ենք լուծել։ Այս մեխանիզմները դնենք, թե ով կհսկի, սա երրորդական, չորրորդական խնդիր է։ Տեսեք, ասում ենք, չի կիրառվում պատասխանատվությունը, եկեք պատասխանատվության դրույթները փոխենք, ինչ ա պետք փոխել առաջարկությունները, եթե մենք զուտ վերացական խոսենք, ասենք, սա լավ չի կամ սա լավ ա, ոչ մեկ չի կարող հիմնավորում, մենք ասում ենք, կոնկրետ գրեք, ասեք, այս հոդվածում ավելացրեք լրացուցիչ մեխանիզմ, դա այս պրակտիկայում, եթե վերացական, տեսեք, դուք ասում եք, որ զանգվածային լրատվության միջոցների օրենքը լավը չի, այս օրենքը ինչի ենք ձեր բան, չգնանք, սա քաղ հասարակությունից եկած պահանջ ա, բոլորիդ ուզում եմ տեղեկացնել, քաղ հասարակությունը պնդել է, մենք ներկայացրել ենք, ես Տիկին Դոյդոյանի հետ խոսել եմ, քննարկել եմ, ասեմ, եթե չեք ուզում, մեխանիզմները լավն են, թեկուզ 90-95%-անոց, մենք որևէ կարգավորում անելու, սա ոչ ինքնանպատակ է, ոչ միջազգային պարտավորություն ունենք, որ ժամանակ ունենք, տեսեք, ասում եք, տպավորություն կստեղծվի, որ հապճեպ քննարկեցինք, ո՞նց հապճեպ վեր, ամբողջ նախորդ տարին մենք հայեցակարգ ենք մշակել, քանի հատ քննարկում ենք արել, Տիկին Դոյդյան, 4-5 քննարկում ենք արել հայեցակարգի, հիմա դրել ենք հանրային քննարկման, կարծիք չենք ստացել, բանավոր ստացել ենք կարծիք, որ եկեք քննարկենք, երկու ամսով հետաձգել ենք, էլ ո՞նց եղավ հապճեպ, ուզում ասեմ, այդ բառը ընդհանրապես այս գործընթացին, եթե կարիքը կա, մենք խնդրենք կառավարությանը մինչև տարեվերջ կերկարաձգեն, հանգիստ քննարկենք մինչև ազգային ժողովի աշնանային, խնդիր չունենք, ոչ պարտավորություն, ոչ ֆինանսավորում, ոչ մի, խնդիրը մեկն է, տեղեկատվության ազատությունը ավելի կատարելագործել, մեխանիզմները, երաշխիքները, պատրաստ ենք ցանկացած առաջարկ, ցանկացած ֆորմատով անհատական կոլեկտիվ քննարկենք։ Շատ լավ, խնդրեմ, եթե հարցուն եք, կամ որտեղ շատ կարևոր դրույթներ են այստեղ, այո, հայեցակա, այո, պահանջարկը եկել է քաղ հասարակությունից, այո, շատ լավ գործող դրույթներով գործող օրենքը, բայց նաև արդիականացման և ամենակարևորը պատասխանատվության մեխանիզմների ուժեղացման խնդիր ունենք, և հայեցակարգի մշակման փուլը, այսօր հայեցակարգը դեռևս հաստատված չի, փուլը այո աշխատել ենք, որտեղ լի շատ դրույթներ կան, որոնք շատ ավելի խոր ուսումնասիրված ներկայացված են, և հայեցակարգը դեռևս կառավարությունում դրված է հենց այն հիմնավոր մարմնի հետ կապված խնդիրների, որ չի հաստատվում, հայեցակարգը դեռևս մնացել է, հիմա մշակվել է նախագիծ, մեր խնդիրը և ամենասկզբից բարձրացված հարցը այն էր, որ սա այն օրենքներից է, որ պիտի մշակվի, աշխատանքային խումբը ի սկզբանե ձևավորվի քաղ հասարակության հետ միասին, և ամենօրյա միասին համատեղ աշխատանքի արդյունքում ստեղծվեր այսօրվա նախագիծը,
Սահանային քննարկումների փուլը, որտեղ կարելի է, այսինքն գրավոր, եթե առաջարկներ ներկայացնենք այս այ, չէ, մենք ասում ենք, եկեք աշխատանքային խմբում միասին աշխատենք, որտեղ այս օրենքը հիմա էլ, այսօր էլ, հա, այդ առաջարկը ունենք։ Դնում ենք մի կողմ աշխատանքային խմբով, հավաքվում ենք ինչ որ հարաբերակցությամբ քաղաք հասարակություն, պետական մարմին, նստում ենք, գրում ենք, այսինքն պահանջարկը կա, որտեղ լիքը հարցեր կան, ամենակարևոր հարցը էլեկտրոնային արձումների եւ պատասխանատվությունը։ Ասում եք, դատարանները շատ լավ են, բայց մենք ունենք վարչական պատասխան, հա, ասում ենք։ Ասում ենք, բայց մենք խնդիր ունենք շատ կարևոր եւ առանցքային վարչական պատասխանատվության ենթարկելու։ Նշում եք, որ այո, պրոակտիվի համարել ենք սահմանել, որպեսզի պրոակտիվի համար հիմա էլ պատասխանատվության ենթարկեն վարչական պատասխանատվության, բայց այս 14 տարիների ընթացքում ընդամենը 2 դեպք ա եղել եւ դատարանը բավարարել այս մասով։ Չեմ բավարարում վարչական պատասխանատվության մասը։ Սա խնդիր է, որը պիտի հզորացնել, ինչ որ լուծումներ գտնել։ Այլ կարևոր դրույթներ կան լուծումների համար։ Նույն էլեկտրոնային հարցումների խնդիրը այս նախագծով էլի չի լուծվում, որովհետև սկանավորված տարբերակի ստորագրված, եթե ստորագրություն ենք հանում, արդյոք համաձայն, արդյոք դա գնալու է, թե չէ։ Լավ, եթե ստորագրությունը հանում ենք, այստեղ պարզապես գրավոր հարցումը եւ էլեկտրոնային հարցումը հավասարեցվել են, բայց կարծում եմ ընթացքում հաշվի առնելով մեր փորձը, էլի խնդիրներ են լինելու։ Դրա համար էստեղ ասում եմ, եկեք տարարտար նստենք, մշակենք, նորից աշխատենք սրան։ Պան Քրմոյան, ընդունելի են այս առաջարկները եւ արդյոք ձեր առաջարկած մոդելը այս հարցերին լուծում տալու է։ Մենք կարող ենք աշխատել, պատրաստենք, բայց ուզում եմ, տեսեք, հարցը բարձրացնում, որ ստորագրությունը սկանավորվածը չի ընդունվում, այլ տարբերակը, ընդհանրապես նախագծով հանել ենք ստորագրության պահանջը։ Հիմա ասում են, բայց կաշխատի, թե չէ։ Հանել ենք, ասում ենք, եթե բաց տեղեկացնում, պետք չի ստորագրված լինի։ Գրեք էլեկտրոնային փոստով, ստացեք ձեր պատասխանը։ Ասում ենք, չէ, շատ լավն է մեխանիզմները, մենք պատրաստ ենք ցանկացած փուլում ամենօրյա վաղվանից սկսած ցանկացած ֆորմատով պատրաստ ենք քննարկել օրենքը։ Եթե նորից եմ ասում, կարիքը չկա, դուք ուղղակի ասեք, որ պետական մարմիններին հայտնենք, մենք էլ ձեր կարծիքի հիման վրա կասենք, շատ լավ է մեխանիզմները, կամ մեծամասն աշխատում է, պետք չի նոր օրենք գրել, մենք պատրաստ ենք։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Մալիքյան, բարձրախոսը, ահա, միացեք։ Պարոն Քրմոյան, ուրեմն վերացական ոչինչ չի լինելու, մենք առաջարկությունները ուղարկելու ենք, ինչ վերաբերում է այդ բազմաթիվ քննարկումներին եւ այլն, ապա ցավոք ես որևէ հրավեր չեմ ստացել եւ որևէ անգամ չեմ մասնակցել, ցավոք ասում եմ։ Եվ իհարկե դե հիմա արդեն պիտիկին Դոյդոյանը մեղավոր դառա, բայց ես ասում ոչ մի հրավեր չեմ ստացել, դրա համար չեմ մասնակցել, հենց օրինագիծը կախվեց կայքում, հենց ես գիտեմ հայեցակարգին է նույնպես, հենց որ այնտեղ կախվեց, այս դեպքում արդեն ինքը ինձ իմ մոտ հետաքրություն առաջացեց, բնականաբար, որովհետև 2003 թվականի օրինագիծը գրվել է համատեղ լրագրողական կազմակերպությունների կողմից եւ խնդրել էինք մի քանի պատգամավորների, որպեսզի ստորագրեն, ու այդպես ընդունվեց, այսպես է եղել այն ժամանակ, եւ բնական է, որ մեր վերջի քննարկման ժամանակ էլ տարբեր լրագրողական կազմակերպություններ, ինչպես եւ իրավապաշտպաններ առաջարկեցին ոչ թե նոր օրենք, այլ լրացումների եւ փոփոխությունների օրինագիծ գրել, պատրաստել, ոչ ինչ չի։ Բայց չգնան։ Ասում եք, քննարկենք։ Քննարկենք, բայց ուզում եմ ասեմ, որ վերացական չի լինի, այդ մենք կուղարկենք։ Հիմա ասում եք, որ այդ միջազգային փորձը խոսելուց որևէ թվեր չեն բերվում, Տիկին Դոյդոյանը հիմա կարող է բերել օրինակ, քանի երկրներում ուրեմն առանցին այդպիսի խորհուրդ է գործում, որտեղ է առընթեր գործում եւ այլն եւ այլն։ Եվ այդ հարցերը ուսումնասիրված է եւ վերացական այդտեղ խոսելու բան չկա։ Ինչ վերաբերում է դատարանների գործունեությանը, ես ասում եմ, որ դատարանների հետ շատ հաջող է ստացվում այն հարցը լուծելը, երբ ներկայությունը չի տրամադրվում եւ պետք է պարտավորեցնել, որովհետեւ օրենքը իսկապես հստակ ասում է, չեն տվել, պետք է տան 5 օրյա ժամկետում, եթե չեն տվել, պարտավորեցնել։ Եվ այստեղ միգուցե սա այնքան ցավալի հարց չի լինում պետական ակցիաների համար, նրանք էլ համաձայնվում են, տրամադրում են, բայց վարչական պատասխանատվության առումով իսկապես խնդիրներ կան։ Եվ վերջինը, վերջերս ազատության ռադիոկայանի եթերում էր, շատ լավ հիշում եմ, գյուղապետերից մեկին հարցրեցին,
որներ Նալբանդյան գյուղի գյուղապետն էր, կարող է նույնիսկ վարձածանել։ Ես կարծում եմ, որ այդ գյուղապետին շտապ պետք է կամ պատասխանատվության ենթարկել, կամ սովորեցնել աշխատել, կամ ուղղակի հեռացնել այդ աշխատանքից, որովհետև իրեն հարց են տալիս համայնքի բյուջեի մասին, ասում է, ես առհասարակ այդ ինֆորմացիան չեմ տալիս, այդ միևնույնն է, ոնց որ գաք մեր տուն, մտնեք իմ գրպանը։ Այսինքն այդ բյուջեն ինքը հարցը մոտեցման մասին է, պարոն Քրմոյան։ Կարող է դրված լինի, բայց գյուղապետից հարցնես ձեր համայնքի բյուջեն ինչքան է, ինքը ասի ձեր ինչ կոչում է։ Այսինքն պատասխանատվության հարցը նախ այն թվարկված է բյուջեն բաց ինֆորմացիա է, չէ՞։ Դուք հարց եք բարձրացնում, օրինակ մարմինը, որ անմիջական կարողանա պարտավորեցնի, եկեք մի հատ պետական մարմինների համակարգում տեսնենք, որ մարմիննա տենց։ Եթե տվեցինք նոր մարմնի պարտավորեցնող գործառույթ, պարտավորեցրեց, վարչական տուգանքը չտվեց այդ մարմինը, նորից դատարան ենք, չէ՞, գնալու։ Այսինքն հիմա ինքը պարտավորեցնող լինի, չպարտավորեցնող, միևնույն է դատական ճանապարհով։ Մարմինը մենք ինչի ենք ասում, որ խորհրդատվական բնույթի կամ սահմանադրական մարմին հանդիսացող մի բիբ գործառույթները բավարար են, որտեվ եթե տվյալ մարմինը չարամտորեն այդ տեղեկատվությունը չտա, հարկադրանքի միջոց ունի հարկադիր կատարման ծառայությունը, ոստիկանությունը, այդ մարմիններ ունեն, այսինքն հարկադրել կարող է միայն հետագայում դատարանի որոշման հիմա վրա։ Այդ իսկ նպատակով մենք քննարկել ենք, որ եթե մարդու իրավունքների պաշտպանը պարտադրողական որոշում է կայացնում, չի կատարում այդ պարագայում, բայց մենք ակնկալում ենք, որ առնվազն 80-90% դեպքերը այս մարմինը արտադատական կարգով կլուծի, բայց պատրաստ ենք քննարկել։ Չէ, կներեք, այս մարմինը նախ չի կարող լուծել, պարզապես որը այսօր էլ հենց միպը այս տվյալ դեպքով կարող է շատ հանգիս եզրահանգում կազմել կամ որոշում կայացնել եւ ուղարկել համապատասխան մարզպետա, այսինքն կարող էր անել, այսպես թե այնպես անելու է, եւ այս խորհուրդը որևէ նոր բան չի անելու, այսօր էլ կարող էր դա անել, վաղնել խորհուրդը էլի նույն բանը պիտի անի։ Չէ, եկեք որոշենք, ինչ է ավելացնելու, եթե շատ ավել բան, ուրեմն դա բարեփոխում չի, ասածս դա է, եկեք բարեփոխումը հասկանանք, ոնց են բոլորի համար եմ հայտարարում, այս ինչ որ խոսում ենք բացառապես բանավոր կոնկրետ առաջարկների դեպքում, մենք հրապարակային պարտավորվում ենք ձեր առաջարկներին հրապարակային պատասխանել։ Շատ լավ, շնորհակալություն, եթե արձագանքում եք։ Հա, ուղղակի կուզեի նշել, որ ՄԻՊ-ը այնքանով է հարցը լուծում, ինչքանով որ մյուս իրավունքների խախտումների դեպքով գործը քննելիս, այսինքն եթե անձին չեն տրամադրում տեղեկատվություն, ՄԻՊ-ի միջամտությունից հետո տեղեկատվություն տրամադրվում է։ Հարցի լուծումը այլ կերպ է, կարող է չտրամադրվել, բայց հենց այդ է մարդյունքների հաստատությունների առանձնահատկությունը, եթե հիմնվի այլ լիազոր մարմին նույն իրավասություններով, ըստ էության նույն խնդիրն է ունենալու։ Շատ ներերություն, պարզապես ես մի օրինակ եմ բերեմ, մեր կենտրոնը, երբ որ սև ցուցակ է հրապարակում, սև ցուցակից հետո շատ արագ այդ տեղեկատվությունը տրամադրվում է, այսինքն բարձրաձայնելուց էլ նույնիսկ լրագրողները 1-2 անգամ գրում են, էլի խառնվում են իր տեղեկատվություն տրամա, այսինքն նույն մոդելն է։ Չէ, այստեղ հիմնական է, որ ըստ բանի, թե ոնց են վախենում, ոնց են վախենում, խնդիրն ուղղակի այն է, որ դուք ասում եք, իրավական որոշման ուժ չունի, մեր խնդիրը իրավական կարգավորում եւ իրավական դաշտ։ Այդ դեպքում կարծում չի կարելի ասել, որ ՄԻՊ-ը հարց չի լուծի, որովհետեւ ՄԻՊ-ը հարց լուծում է իր իրավասությունների շրջանակներում, այլ բան է, որ դուք այլ ձևով եք հարցի լուծումը տեսնում, դա արդեն ինձ թվում է այլ խնդիր է։ Լավ, շնորհակալություն, մենք մեր գործընկերներից ունենք հարց, ներկայացեք, խնդրում եմ։ Ես առնվազն մեկ օրինակ կարող եմ բերել, որ ՄԻՊ-ը որոշում է կայացրել, բայց որոշումը չի իրականացրել, պարզապես այս ոլորտին չի վերաբերվում, դրա համար չեմ ասի, չնայած արտադրության ոլորտին։ Միջշտում, պարոն Գրմոյան, եթե ՄԻՊ-ը խորհրդատվական իրականում որոշում կայացնող չէ, այսինքն պետական մարմինները կարող են հաշվի առնել կամ հաշվի չառնել, իմաստը որն է, ՄԻՊ-ի այդ դեպքում լրացուցիչ բեր է դնելու նրանց ուսերին։ Եվ Լիանա Դոյդոյանին եմ հարցում, արդյոք մեր գործող օրենքով վարչական պատասխանատվության մաս կա։ Մերսի, շնորհակալություն, խնդրեմ։ Նախ լրացուցիչ խնդիրը լուծման եղանակը հետևյալն է, մենք փորձել ենք գործող մարմնի
լիազորությունները հստակեցնել։ Եթե նույնիսկ այս կարգավորումը չլինի, մարդու իրավունքների պաշտպանը ցանկացած մարդու իրավունքների խախտման հետ կապված գործ կքննի։ Այսինքն մենք ոչ լրացուցիչ բեռ ենք դնում, ոչ լրացուցիչ ծախս ենք դնում։ Ուղղակի հստակեցնում ենք, ՄԻՊ-ից ստեղծում ենք նոր ինստիտուտ, նոր գաղափար կա խորհուրդներ, որտեղ կներառվեն օրինակ ներկա մեր հասարակական կազմակերպությունների գործընկերները, մասնագիտական աջակցություն կտան, ՄԻՊ-ը որոշում կկայացնի։ Սա մեկ։ Երկրորդը, լուծման տարբերակը մենք ոնց ենք պատկերացնում։ Առաջինը, մարդու իրավունքների պաշտպանը բազմաթիվ գործիքներ ունի, այդ թվում ուղարկել, որոշում կայացնել, և ըստ այդմ մենք կարծում ենք, որ մարդու իրավունքների պաշտպանի գործիքակազմում առնվազն 80-90% դեպքերը չեն գնա դատարան։ Սա լուծում է և մեծածավալ սենց քանակը դիմումների կամ խախտումների կվերացվի։ Մյուս ներողություն, էլի վերջացնեմ, մյուս գործիքը դա վարչական տուգանքների գործիքն է։ Մենք հնարավորություն ենք տվել և տեղեկությունը չտրամադրելու և պրոյեկտիվ չհրապարակելու համար թե մարդու իրավունքների պաշտպանին, թե այլ մարմինների միջնորդության, որպեսզի դատարանը վարչական պատասխանատվություն, սա վարչական ներգործության միջոցները, ի վերջո, եթե չի տալիս, սենց ասեմ, մեխանիզմները, որևէ այդ նմանատիպ հարկադրողական մարմին չունենք, եթե դատարանի վճռով նույնիսկ հարկադրանքի մարմինները, որը գոյություն ունեն Հայաստանի Հանրապետությունում, իրենք դատարանի վճռով են դա կատարելու։ Այսինքն այն 10-20%-ը, որը չենք կարողանա լուծել այս մեխանիզմներով, շարունակի գնալ դատարան, բայց առնվազն մենք հասնենք նրան, որ դեպքերի 80-90%-ը արտադատարանական կարգով կլուծվի։ Սա է գաղափարախոսությունը։ Կարելի, այո, մեր օրենքում չէ, այլ վարչական իրավախախտումների մասին օրենքում է, և տասնապատիկից հիսնապատիկի առաջին անգամ տեղեկատվության չտրամադրելը, և հիմնական մեր հայցադիմումներում երկրորդ մասով մենք այդ պահանջը նշում ենք, վարչական իրավախախտումների, այո, որը անձնական գրպանից պաշտոնյան պիտի վճարի, ոչ թե պետք է, բայց շատ դեպքի, այս գործով նույնիսկ իրավապաշտպան Արտակ Զեյնալյանի հետ սահմանադրական դատարան մինչև հասանք, որովհետև նախկինում վարչական վարույթ կարող էր ստեղծել միայն վերադասը պաշտոնյայի, փոխվեց, որ արդեն բավականին երկար քննարկումներ արցունքում, բայց միևնույն է, տարբեր հիմնավորումները, և սա շատ ավելի լուրջ թեմա է ուսումնասիրելու և նույնիսկ քննարկելու, չեն կայացնում, չեն բավարարում այդ մասով։ Շատ շատ են, խոսենք, այդ։ Նախ մենք վարչական պատասխանատվության նորմերը հստակ ձևակերպել ենք, որպիսի տարընթերցման խնդիր չառաջանա։ Մեկ, երկրորդը, ֆիքսել ենք մարմին, որը կարող է ուղղակի իր պարտականությունը կրնի, չտրամադրելու դեպքում դիմի դատարան։ Մենք ասում ենք, որ տեսեք, քննարկվում է, որ չի անում դատարանը, չի կիրառում։ Նախորդ քննարկման ընթացքում հասարակական կազմակերպություններից մեկի, եթե չեմ սխալվում, Դանիել Լիոնեսյանը հարց բարձրացրեց, ասեց, մենք դիմելուց չենք էլ պահանջում։ Այսինքն, չէ, ուզում եմ ասեմ, միգուցե տեսակ այդ վերլուծությունը մենք հիմա չունենք ձեռքներիս տակ, որ ասենք, քանի դեպքով է դիմել, քանի դեպքով չի պահանջել վարչական պատասխանատվություն, այդուհանդերձ խնդրեմ քննարկենք արդյունավետության պրակտիկայի ձևավորման հետ կապված, խնդրեմ քննարկենք ինչ առաջարկ կտրվի, ավելի այլ մեխանիզմներ խնդրեմ դնենք, բայց երբ որ կտրվի, երբ որ մեխանիզմներ, որովհետև այս բարեփոխումը պետությունը միայնակ չի անում, սա քաղ հասարակություն, հասարակական կազմակերպություններ, ինչու՞ չէ, լրատվամիջոցներ, խնդրեմ մեխանիզմ տվեք, հետո պահանջեք, որ մենք դա օրենքում պատշաճ ամրագրում ապահովենք։ Շնորհակալություն։ Այս կարգավորման շրջանակներում դա մարդու իրավունքների պաշտպանն է և խորհուրդը։ Եթե քննարկման արդյունքում կորոշվի և ավելի լավ լուծում կառաջարկվի, մենք կառավարությանը կներկայացնենք այս փուլում լավագույն լուծումը, որ մենք կթել ենք մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի և համապատասխան խորհրդի ստեղծումն է, բայց ելի եմ ասում, եթե ավելի հետաքրքիր լուծումներ կներկայացվեն, մենք պատրաստ ենք քննարկել։ Մեկ ճշտում, պարոն Քրմանյան, այստեղ առաջարկը ինչ-ի՞ց, այսինքն անկախ լիազոր մարմին ստեղծելու այդ առաջարկը, դա քննարկվելու է առաջիկայում։ Դա քննարկվել է և քննարկվելու է, նայեք, մենք հայեցակարգում ֆիքսել ենք մի քանի տարբերակ և հայեցակարգային լուծումներում ասում ենք կամ անկախ մարմին, կամ ՄԻՊ, կամ արդարադատության նախարարության անձնական տվյալների պաշտպանության գործակալությանը կից
այդ գործառույթներն են տանք, այսինքն քննարկվել է, նորից կարող են քննարկել, բայց դիտարկվել է մի քանի գործոն, արդյունավետություն, հարկադրանքի միջոցներ, ֆինանսական ռեսուրսներ, միջազգային փորձ, նաև միջազգային փորձ, որով որ չի կարելի կրկնել մարդու իրավունքների պաշտպանի գործառույթները։ Նորից պատրաստ ենք այդ հարցը քննարկել։ Շատ լավ, խնդրեմ, պարոն Մարկի, իսկապես պարոն Քրբոյանը շատ չափից ավել լավատեսորեն է տրամադրված այդ խորհրդի գործունեության առումով, եթե 80-ից 90% արտադատական լուծում է ստանալու, եթե այդպիսի պրոգնոզը որևէ կերպ հիմնավորված է, այստեղ նույնիսկ քննարկելու բան չկա, ուրեմն պետք է ստեղծել եւ անել, բայց ես համոզված եմ, որ 50%-ն էլ չի լինելու, 30%-ն էլ կարող է լինել։ Ես կարող եմ համոզվածությամբ պատճառները։ Եվ դու պատճառները բոլորս էլ, երբ որ արտադատական լուծումներ ենք նույն զարգացած լրատվամիջոցների ինֆորմացիոն կոնֆլիկտների առումով, դա ցավոք այնուամենայնիվ այդ արտադատական 80-ից 90%-ը էֆեկտ չի դարձել։ Հասարակական կազմակերպությունները առնվազն 50-60% այդ խնդիրների իրենք լուծում են առանց որևէ պետական լիազորության։ Մենք կարծում ենք, որ մարդու իրավունքների պաշտպանը որպես սահմանադրական ինստիտուտ այդ խնդիրները կլուծի այդ տոկոսը կավելացնի, որտեղ հասարակական կազմակերպությունները գոհունակությամբ եմ նշում, իրենց ռեսուրսներով այդ խնդրի մեծամասամբ մեծ մասը լուծում են։ Էդ է մեր նաև լավատեսության հիմքը։ Հա, բայց կրկնում եմ, որ բանի մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը բազմաթիվ ոլորտներով է զբաղվում եւ այդքան ժամանակ չի կարող տրամադրել, ինչքան մասնագիտացված ինստիտուտն է, այն մասնագիտացված կենտրոնն է հատկացտում, եւ կարծում եմ, որ էֆեկտիվության առումով իրենք զիջելու են, բայց դա չի նշանակում, որ մենք մեր առաջարկները, որպեսզի ավելի կատարյալ այդ ամեն ինչը արվի, չենք ներկայացնելու։ Եթե կարելի է մի փոքր այստեղ ակնարկանալ, ես ավարտեմ։ Բացի դա, այլ դուք ասում եք, որ դուք ուղղակի ուզում եք, որպեսզի ապահովեք թափանցիկությունը պետական մարմինների աշխատանքի, հակակոռուպցիոն այս ուղղվածությունն եք շեշտում, բայց դրա հետ մեկտեղ ես ուզում եմ, ափսոս, որ մեծ մասը լրատվամիջոցների գնացին, ես ուզում եմ վերհիշել, որ գնումների մասին օրենքում փոփոխություններ կատարելով պետության առաջին 3 դեմքերի նախագահի, ազգային ժողովի նախագահի եւ վարչապետի գնումները դասվեցին գաղտնիքների շարքը, չգիտես ինչու, խոսում են ինչ-որ վտանգների մասին, որը որ եթե ուսումնասիրում ես զարգացած երկրների փորձաբանը դնել այդ մեջ չի, եւ կարծում եմ, որ եթե պետությունը ուզում է թափանցիկ աշխատել, տեղեկատվության ազատությունը ապահովել, պետք է վերևից էլ հենց սկսել։ Եթե, հա, թույլ կտաք մի փոքր ակնարկ, դուք ասացիք, որ մարդու իրավունքների պաշտպանը քննում է բոլոր իրավունքների խախտումների բողոքները եւ հնարավոր է ժամանակ չունենալ այնքան, ինչքան հասարակական կազմակերպությունները մասնագիտացված ցանկացած դիմում բողոք, որը քննում է մարդու իրավունքների պաշտպանը, հատկացում է նույնքան ժամանակ, նույնքան ռեսուրս, եթե անհրաժեշտ է լինում, ներգրավում են այլ մասնագետներ, մենք այդ իրավասությունը ունենք օրենքով, եւ առ այսօր այդպես է արվել եւ այդպես է շարունակվելու արվել, այսինքն այստեղ ժամանակի կամ ցանկության կամ այլ խնդիր չէ։ Մասնագիտացման առումով էլ այդ հնարավորությունը կտա այս դեպքում խորհուրդը, իսկ եթե չլինի այս ձևակերպում, եթե անհրաժեշտ է լինում, ՄԻՊ-ը իրավունք ունի օրենքով ներգրավել մասնագետների։ Ես դա հասկանում եմ, ուղղակի դեք, եթե մենք արդեն մի քիչ խորանում ենք, թե ՄԻՊ-ը ինչ է հասցրել եւ ինչը չի հասցրել, մասնավորապես ես մեր նախորդ քննարկման ժամանակ էլ ասացի, որ եթե լրագողների իրավունքների պաշտպանության առումով նայենք, ոչ սարի թաղերի դեպքերով, ոչ Էլեկտրիկ Երևանի դեպքերով, այլ ինչ որ պետք էր անել եւ այն ծավալի աշխատանքը, որ պետք է կատարել հաստեր այդ իրանքի վերականգնմանը, ես որպես էլի մասնագիտացված հասարակական կազմակերպություն ասեմ, որ խիստ պակաս է, խիստ քիչ է այդ։ Շատ հակիրճ ուղղակի անդրադառնամ, որ Սարի Թաղի դեպքերով պարոն Թաթյանը բազմիցս նշել է, որ առանձին զեկույց է նախապատրաստվում եւ զեկույցից հետո կլինի նաեւ մամուլի ասուլիս, որտեղ մանրամասն կներկայացվեն զեկույցում տեղ գտած հենց ձեր նույն նշած ոլորտում առկա խնդիրներ։ Լավ, թեմայից չշեղվենք, հա, վերադառնալով օրենքի նախագծին, եթե կան այլ հարցեր գործընկերների կողմից, խնդրեմ։
Կարող եք ներկայացնել, եթե ոչ, եզրափակենք այսօրվա մեր քննարկումը։ Ես շնորհակալ եմ բոլոր բանախոսներին շատ շահագրգիր, այսպես բուրըն քննարկում անցկացնելու համար, և կարծում եմ առաջիկայում մեդիա կենտրոնը դեռ հնարավորություններ կստեղծի այս սեղանի շուրջ կրկին, հա, և առաջարկների և փոփոխությունների մասով նորից սեղանի շուրջ քննարկելու։ Իսկ ուղիղ հեռարձակմամբ մեզ հետևող գործընկերներին պարզապես հիշեցնեմ, որ այսօր մեդիա կենտրոնում տեղ ունեցավ քննարկում տեղեկատվության ազատության մասին օրենքում փոփոխությունների մասին նոր նախագծի վերաբերյալ, և մեր բանախոսներն էին Սուրեն Քրմոյանը, արդարադատության նախարարի տեղակալ, Լուսինե Սարգսյանը, մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի իրավական վերլուծության վարչության պետ, Լեանա Դոյդոյանը, ինֆորմացիայի ազատության կենտրոնի ներկայացուցիչ, և Աշոտ Մելիքյանը, խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ։ Շնորհակալություն, հաջողություն։